Եվրոպական հանձնաժողովը դեկտեմբերի 6-ին հարմածրել է ավիաներությունների այն ցանկը, որոնց արկելված է աշխատել եվրոպական օթային տարածքում թրիչքային անվտանգության միջազգային ստանդարտներին չհամապատասխանելու պատճառով։ Այս մասին հաղորդում է France Presse գործակալությունը, այժմ եվրոպական հանձնաժողովի ցավ ցուցակի մեծ մասը կազմում են 15 երկրի ավիաներություններ։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ եվրոպական հանձնաժողովի ցուցակում շարունակում է մնալ նաև հայա Աֆղստանը։ Այդ երկրների ցանկում են նաև Աֆغانստանը, Կոնգոյի դեմոկրատական հանրապետությունը, Անգոլան, Լիբերիան, Նեպալը եւ այլ երկրներ։ Այդ փոփոխությունների համաձայն 97 օթային օպերատորի արկելված է թրջել Եվրոպայի վրայով ինչը քիչ է նախկինում նշված 103-ից։ Սա կապված է այն բանի հետ, որ Մոլդովական ավիափոխադրողները հանվել են ցուցակից, քանի որ բարելավել են իրենց երկրում թրիչքային անվտանգությունը։ Բրյուսելից հաղորդում են նաեւ որ եվրոպական հանձնա Կողմից արկելքները ս համանվել են այն պատճառով, որ այդ երկրների ավիացիոն իշխանությունների կողմից ամբավարար վերահսկողություն է իրականացվում թրիչքների անվտանգության ապահովման ուղությամբ։ Տեղեկացնենք, որ Հայաստանում գրանցված 7 ավիափոխադրող 2020 թվականի հունիսից զրկվեց եվրոպական միության տարածքում թրիչքներ կատարելու հնարավորությունից։ Ըստ մասնագետների՝ տարբեր հաշվարկների եվրամիության ավիացիոն սեվ ծուցակից դուրս գալու համար Հայաստանից առնվազն 2 կes տարի կպահանջվի այդ ավյանկերությունները ըստ իվրահանձնաժողովի չեն համապատասխանում 8-ին անվտանգության միջազգային չափանիշներին